Բարիօր, սիրելի մարտունեցիներ, շնորհակալ եմ, որ ներկա եք մեր հանդիպմանը։ Ես միշտ լավ տրամադրությամբ եմ լինում Մարտունիում, ես ինձ նաև տեղյակ եք, որ ժամանակին շնորվել է Մարտունի քաղաքացիություն և ես ձեզ մեջ ինձ շատ հարազատ եմ զգում։ Ձեզ համար պարզ է, որ այսօր Հայաստանում լուրջ քաղաքական պրոցեսներ են ընթացքի մեջ, և դուք ինքներդ որոշելու եք ապագա մեր երկրի ճակատագիրը, ինչ ուղղությամբ պետք է այն զարգանա, որտեղ մենք պետք է հասնենք, երբ են գալու այն լավ օրերը, երբ մեր քաղաքացին բնակիչը կարողանալու է նորմալ ապրել։ Մենք դաշնակցականներս մեր քաղաքական ուժը ուղիղ 25 տարի պայքարել է, որ մենք մեր երկրի կառավարումը տեղափոխենք ուղակի ուղիղ պրեզիդենտական կառավարման մոդելից խորհրդարանական մոդելի։ Շատ լավ դուք տեղեկացված եք այդ մասով, որ շատ երկրներ այսօր խորհրդարանական կառավարումով են իրականացնում իրենց երկրի, ուրեմն, պրոբլեմների լուծումը, հատկապես Եվրոպայում, Ասիայում բազմաթիվ զարգացած երկրներ խորհրդարանական կառավարման մոդելն են որդեգրել, որպես մասնակցային մոդել կառավարման, որտեղ քաղաքացին առավել մեծ ազդեցություն ունի կառավարման պրոցեսի վրա, ազգային ժողովը կամ պարլամենտը ինքն է հիմնական այն օղակը, որը ֆիքսում է, թե ինչպիսի ճանապարհով պետք է անցնի տվյալ երկրի զարգացումը տնտեսական, իրավական, քաղաքական, պաշտպանական ուղղություններով։ Եվ վերջապես մենք կարողացանք հասնել սահմանադրության փոփոխությունների և որդեգրեցինք խորհրդարանական կառավարման համակարգին։ Ես համոզմունք ունեմ, որ 5 տարի հետո, երբ մենք կհանդիպենք նորից այս դահլիճում կամ մեկ ուրիշ տեղ, դուք տեսնելու եք այդ փոփոխության ուղակի պտուղները։ Մեր երկրում բազմապիսի բարեփոխումներ են տեղի ունեցած լինելու, որի արդյունքը դուք ձեր ուղակի ընտանիքում, ձեր ապրելակերպի վրա զգալու եք։ Դաշնակության մասին շատ չեմ ուզում ներկայացնել ձեզ, քանի որ նստածների մեծամասնությունը շատ մանրամասն է տեղեկացված, թե ինչպիսի քաղաքական ուժ է դաշնակցությունը, ինչպիսի ճանապարհ է անցել և ուր է փորձում տանի մեր երկիրը։ Դաշնակության համար մեր երկրում այսօր առաջիկա 5 տարիների համար ֆիքսվում են երկու հիմնական առաջնահերթություններ։ Առաջինը՝ տնտեսության աշխուժացում, ուրեմն մարդկանց ապրելակերպի բարելավում, աշխատատեղերի ստեղծում, հավելյալ արժեքի ստացում, որով մեր քաղաքացին պետք է սկսի հավատալ իր երկրի, իր իշխանությունների, և երկրորդը, որը շատ ավելի կարևոր է, երկրի պաշտպանական հզորության ամրապնդման։ Տնտեսություն, պաշտպանություն, սրանք իրար հետ փոխկապակցված ուղակի, ուրեմն, խնդիրներ են երկրի համար։ Չենք ունենա ակտիվ տնտեսություն, բնականաբար մենք չենք կարող ունենալ հզոր պաշտպանություն, որով մենք կապահովենք մեր բոլորի և մեր երեխաների հանգիստ ապրելակերպը այս հողակտորի վրա։ Դրա համար դաշնակցությունը իր, ուրեմն, ծրագրային հիմնական դրույթն է ֆիքսել տնտեսության խնդիրների լուծումը։ Ձեզ հայտնի է, որ մեր երկրում մենք ունենք գործազրկության բավականին մեծ մակարդակ, աղքատության մեծ տոկոս, մարդկանց եկեմուտների բավականին ցածր մակարդակ և ամենակարևորը աշխատանքի բացակայություն։ Մենք լծվելու ենք առաջիկա 5 տարիներին, այսօրվա կառավարությունը արդեն մեզ հետ միասին այդ ուղեկիցը նշել է, ուրվագծել է և առաջի քայլերը սկսել է, որպեսզի մենք տարեց տարի կարողանանք այս խնդիրը լուծենք, ունենանք մեծ հնա, համախառը ներքին արդյունք, ունենանք մեր բնակիչների համար հավելյալ արժեք և բնականաբար մարդը ունենա իր աշխատելու տեղը, վաստակելու տեղը։ Լավ եք տեղեկացված, որ երկրում արդեն շուրջ 2 ամիս է սկսված է ծրագրային մի բում, երբ մենք բոլոր բնակավայրերից ծրագրեր ենք խնդրում, ցանկանում, ուզում,
օգնում ենք, որպեսզի այդ ծրագրերը հասնեն կառավարություն, եւ կառավարությունը փորձում է դրանցից լավագույնները, դրանցից արդյունավետները, որոնք քաղաքացուն չեն տանի դժվարության, սննկացման եւ այլն ֆինանսավորում է։ Արդեն մենք 11 ծրագիր ունենք ընտրված, որոնք տարբեր գյուղական, քաղաքային համայնքներից ընտրված ծրագրեր են, որոնց ֆինանսավորումը սկսված է երկրում։ Եվ 1-2 ամսից մենք կարողանանք տեսնել այդ ձեռնարկությունները, որոնք պետության աջակցությամբ ստանալով պետական օժանդակություն ոտքի են կանգնելու եւ մեր քաղաքացիները այնտեղ աշխատելու են։ Սա սկիզբն է եւ այն հարյուրավոր ծրագրերը, որոնք նախատեսված են առաջիկա 17 թվական, 18 թվականի ընթացքում, սրանք կյանքի են կոչվում։ Մենք պետք է մի բան գիտակցենք։ Հենց այնպես մեր երկրում ոչինչ չի ստեղծվելու։ Կստեղծենք աշխատանք, կստեղծենք աշխատատեղ, կստեղծենք ապրանք, արտադրանք, որը կկարողանա իր մարքեթինգային շղթայում հասնել որևէ տեղ, վաճառվել եւ եկամուտ բերել, մենք երկրի համար ապագա կերտենք։ Շատ երկար ժամանակ մեր պետությունում կար մի ընդհանուր գաղափարախոսություն, որ ազատ շուկայական հարաբերությունների պարագայում շուկան ինքը կկարգավորի, շուկան ինքը կթելադրի, թե մարդիկ ինչ արտադրեն, ինչպես արտադրեն, որտեղ արտադրեն, որտեղ վաճառեն։ Կա այդպիսի գաղափարախոսություն աշխարհում, դա ինչ որտեղ գուցե աշխատել է հարյուրամյակների ընթացքում, բայց շատ փոքր տարածք, շատ փոքր երկիր, շատ փոքր բնակչություն ունեցող երկրներում դա հնարավոր չի, եթե պետությունը ուղղակի չի մասնակցում այդ գործընթացի։ Եվ փառք Աստծո, այսօր մեր երկիրը, պետությունը ուղղակիորեն իր վրա պարտականությունը ֆիքսել, որ պետությունը ուղղակիորեն պետք է մասնավոր հատվածին օժանդակի, որպեսզի տնտեսական ձեռնարկները մենք կարողանանք իրականացնել։ Երկրորդ կարևոր պրոբլեմը մեր երկրում, որի դեմ մենք ուղղելու ենք մեր հիմնական ուժերը կարգավորելու, դա վարկային ֆինանսական ռեսուրսների ոչ մատչելիությունն է աշխատող մարդկանց համար։ Դուք բոլորդ ինձ լավ եք տեղեկացված, թե ինչպիսի ռեսուրսներից են օգտվում մեր գյուղացիները, ինչպիսի թանկ ռեսուրսներից են օգտվում մեր ձեռնարկատերերը, որպեսզի ինչ-որ բան արտադրեն։ Դժվար է այդ կարգի ռեսուրսներով արդյունք ունենալ, շահույթ ստանալ եւ ձեռնարկություն պահել։ Դրա համար մենք ծրագրային հիմնական խնդիր ենք դարձրել առաջիկա տարիներում առավելագույնս պետության միջամտությամբ շուկայական մեխանիզմներով գործող վարկային համակարգում իրականացնել այնպիսի սուբսիդավորման մեխանիզմներ, որոնք հասանելի կդարձնեն մինչև 7-8 ինչու ոչ խոշոր ծրագրերի համար մինչև 5%-ին հասնող վարկային ռեսուրսը։ Մենք կունենանք այս կարգի ռեսուրսներ, մենք կունենանք ակտիվացող տնտեսություն եւ կունենանք համախառ ներքին արդյունք։ Մենք մեր ծրագրային դրույքներում ֆիքսել ենք այս առաջնահերթությունները եւ լրջագույնս մեր խորհրդարանական ֆրակցիան պետք է հետամուտ լինի այս ամբողջին եւ պարտադրի կառավարության իր անդամներին, որպեսզի կառավարությունը գտնի միջոցներ սուբսիդավորելու հատկապես հեռավոր բնակլիմայական դժվարին պայմաններում ապրող մեր տնտեսվարողներին էժան եւ մատչելի վարկերով։ Մենք ունենք երկրում գաղտնիք չի հիմնական լուրջ խնդիրներ կապված սոցիալական ոլորտի հետ, դրանք ուրեմն ցածր թոշակներն են, ցածր նպաստներն են, որոնք հնարավորություն չեն տալիս մեր վաստակած թոշակառուին նորմալ անցկացնելու իր ծերությունը իր հայրենիքում, իր հողի վրա։ Այս ուղղությամբ մենք նախատեսում ենք 18-19 թվականներին թոշակների լուրջ բարձացում, որը պետք է մեղմի այն ծանր վիճակը, որ այսօր մենք ունենք։ Մեզ համար այսօր կարծես թե անլուծելի խնդիրներից մեկն է դառնում երկրում առողջապահության անհասանելիությունը։ Մեր ոչ բոլոր քաղաքացիներն են, որոնք պետական պատվերի շրջանակներում կարողանում են օգտվել, ուրեմն, բժշկական ծառայություններից, իսկ մասնավոր հատվածում ծառայություն ստանալու հարցում իրանք չունեն ֆինանսական հնարավորություններ։ Դաշնակցությունը իր ծրագրի լրջագույն, ուրեմն, օգակ է դարձնում առողջապահության ոլորտում ապահովագրության խնդիրը։ Մեր ծրագրում ֆիքսված է, որ
պետությունը նվազ եկամուտներ ունեցող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ապահովագրությունը ինքը պետք է իրականացնի պետական միջոցների հաշվին։ Իսկ այն մարդիկ, որոնք ունեն եկամուտի մեծ աղբյուրներ, հնարավորություններ, իրենք պետք է հոգան իրենց ուրեմն ապահովագրության խնդիրը, իրենց բժշկական ծառայության խնդիրը։ Եթե ոչ, այսօր մենք շատ լավ չենք կարողանում տարբերակել, թե ովքեր են օգտվում այդ ծրագրերից եւ ինչպես են օգտվում։ Մենք պետք է երկրի մեջ մտցնենք կորպորատիվ պատասխանատվություն։ Տեսեք, բազմաթիվ մեր մոտ ձեռնարկություններ կան, որոնք աշխատում են, մեծ շահույթ են ապահովում սեփականատիրոջ համար, բայց այդ սեփականատերը ոչ մի պարտավորություն չի ֆիքսում իր համար առողջապահության տեսակետից իր աշխատակիցների ապահովագրական վճարում ուծելու կամ որևէ ծառայություն մատուցելու։ Դրա համար մենք մեր ծրագրի հավելվածներում դասակարգել ենք, որ ձեռնարկություններն են, որոնք պետք է առաջնահերթությամբ կորպորատիվ ծառայություն մատուցեն իրենց աշխատակիցներին։ Այնպես ընկերություններ, որոնք ծառայությունների ոլորտում են աշխատում երկրում, դա էլեկտրականություն, գազ, ջուր, հանքարդյունաբերություն եւ այլ ներմուծման ոլորտ, հիդրոէլեկտրակայանների ոլորտ եւ այլն, այս ոլորտներում պետք է մենք անմիջապես մտցնենք ապահովագրության համակարգ, եթե այդ ապահովագրողները պետք է լինեն սեփականատերերը իրենց աշխատակիցների համար։ Սա թեթևացնելու է պետության բեռը եւ պետությունը իր ունեցած շուրջ 80-85 միլիարդ դրամով կարողանում է շատ ավելի լավ ծառայություն մատուցի թոշակառուի, հաշմանդամի, նպաստառուի այն խավի համար, որի նկատմամբ պետությունը պարտավորություն ունի կամ իր քաղաքացու, որը չի կարողանում իր դրամական միջոցներով իրականացնի իր առողջապահության պահպանման խնդիրները։ Սիրելի ժողովուրդ, իմ ասած բոլոր բաները զրոյի կհավասարվեն, եթե մենք չկարողանանք պահել մեր բանակը եւ պահել լավ վիճակում։ Ինչու՞։ Մենք ունենք այսօր հարևաններ, որոնք չեն հաշտվում այն իրականության հետ, արդարության այն պահի հետ, որ այսօր թագավորում է մեր երկու հանրապետություններում եւ ամեն պահի փորձում են ոտնձգությամբ խախտել այն անդորը, որ մենք ունենք։ Հետևաբար, որպեսզի մենք կասեցնենք այդ պրոցեսը, վերջնական դարձնենք մեր ունեցած հաջողությունները, մենք պետք է ունենանք հզոր բանակ։ Ես միակ բանը, որին կհամաձայնվեմ, որ մեր քաղաքացին պիտի դժվարություն կրի ինչ որ ժամանակ եւս, դա բանակը պահելու, բանակը հզորացնելու խնդիրն է։ Մենք չենք ունենա այդ լավ բանակը, հզոր բանակը, մենք այս մի կտոր հողակտորում էլ կունենանք պրոբլեմ ապրելու, արարելու, սերունդ ունենալու եւ շարունակականություն ապահովելու։ Բոլորիս հասկանալի է, որ մեր երկրի ռեսուրսները սահմանափակ են եւ մենք պետք է կարողանանք ներդրումների հոսք ուղենք դեպի Հայաստան։ Մինչեւ այսօր մեզ համար գոնե դաշնակցության համար այսպիսի բարենպաստ պայմաններ չի եղել աշխատել երկրում, չի եղել այնպիսի մթնոլորտ, որպեսզի մենք կարողանանք սփյուռքի մեր կարողությունները, հզորությունները բերենք հայրենիք եւ իշահը ծառայեցնենք մեր ժողովրդին։ Այսօր մենք մեր ծրագրում ունենք որոշակի դրույթներ, որոնք պնդում են, որ ժամանակն է, որ մենք չցանկանանք բարեգործությամբ միայն Հայաստանին օգնի մեր սփյուռքը։ Մեր սփյուռքը ունի հսկայածավալ մտավոր պոտենցիալ տեխնոլոգիաների ոլորտում, գիտության ոլորտում, գյուղատնտեսության ոլորտում, բանկային համակարգի ոլորտում եւ այլ տնտեսության ճյուղերում, բայց մենք օգտվում ենք այդ հզորությունների 0.01% չափով։ Մենք չենք ստեղծել այն կամուրջը, որ սփյուռքի մեր կենտրոնները, որտեղ լավագույն համալսարանական շրջանավարտներ ունենք, շրջապատված դրսի մասնագետներով, իրենց ընկերներով, իրենց համալսարանական թիմերով մեզ համար ծրագրային մասնակցություն ունենանք։ Տեսեք, մենք ունենք բազմաթիվ ծրագրեր, որոնց փորձակնդողներից առաջինը պետք է լինեն սփյուռքի մեր այդ մասնագետները, որովհետև նրանք այսօրվա արագ փոփոխվող աշխարհի տիրույթում մեզ ասեն, որ այդ ծրագրերն անհրաժեշտ երկրում իրականացնել, որպեսզի մենք կարողանանք բարեկեցիկ ձևով ապրել մեր երկրում։ Մենք այսօր հայազգի բազմաթիվ ուրեմն գործարարներ ունենք, որոնք աշխատում են Չինաստանից, Թայվանից, սկսած Մալազիայից, սկսած մինչև Բրազիլիա ու Արգենտինա, բայց մենք
չենք հստակեցրել մեր երկրի տնտեսական դաշտը այնպես, որ այդ մարդիկ կարողանան գալ եւ ներդրումներ իրականացնել մեր երկրում։ Վերջերս դուք լսել եք կառավարության կոչը Սփյուռքին, սփյուռքահայերին, բնականաբար դրա մեջ մեծ բաժին ընկնում է նաև դաշնակցությանը, որովհետև մենք առաջիկա 5 տարիներում մեր բոլոր հնարավորությունները կարողանանք ուղղել դեպի Հայաստան, Հայաստանակենտրոն տնտեսություն զարգացնելու խնդիրներով։ Մեր ծրագրի մի շատ կարևոր դրույթ կա, որ ես ուզում եմ անպայման ֆիքսեմ։ Մենք ընդհանրապես թողել ենք, կարելի ասել, բախտի քմահաճույքի մեր երիտասարդներին, որոնք զինվորական ծառայության մեջ են, ավարտում են, վերադառնում են, չեն ունենում աշխատանք, չեն ունենում բնակարան եւ բնականաբար շատ հեշտությամբ իրենք իրենց հայացքը ուղղում են կամ հյուսիս, կամ արևմուտք։ Մեր ծրագիրը, եթե դուք փորձեք կարդալ, ծանոթանալ, մեր ծրագրի առանցքային դրույթ է զինվորական ծառայությունն ավարտած երիտասարդին պետությունը պետք է թիվ 1 կատեգորիայով փորձի աշխատատեղ ապահովել եւ շատ երկարաժամկետ պետության սուբսիդավորմամբ, ուրեմն հիպոթեկային բնակարանաշինության խնդիր լուծի։ Իսկ տարածքներում, ոչ մայրաքաղաքում կամ խոշոր քաղաքներում մենք ուղղակիորեն պետք է գնանք սոցիալական բնակարանաշինությունը, այսինքն պետությունը պետք է կառուցի պետական տներ եւ հատկացնի երիտասարդներին, ինչպես աշխարի շատ երկրներում դա իրականություն է եւ այսօր արվում է։ Մենք մեր երիտասարդին կապենք աշխատանքով եւ բնակարանով մեր հող ու ջրին եւ մենք կունենանք դեմոգրաֆիկ աճես երկրում, հետեւապես կլինենք պաշտպանված, հետեւապես կլինենք հզոր։ Սիրելի մարտունեցներ, ես գիտեմ, որ դուք ունեք բազմաթիվ պրոբլեմներ։ Ձեր թիվ 1 պրոբլեմն է աշխատանքը, երկրորդ պրոբլեմն է ոչ նորմալ առողջապահական, ուրեմն կառույցը, որը կաթում է, չգիտեմ ինչ վիճակում է, դժվար ջեռուցվում է, դուք ունեք դժվարանցելի ճանապարհներ նույն Մարտունի քաղաքի մեջ։ Սրանք բոլորը ես կետ առ կետ գիտեմ եւ դրանց լուծումներն էլ նորմալ ես գիտեմ, որոնք առաջիկա 2 տարիների ընթացքում իրականացվելու են։ Առաջի բանը, որ Մարտունիում գլոբալ տեսակետից պետք է լուծվի, դա ձեր այդ խոշոր հիվանդանոցի օպտիմալացումն է, ճշգրիտ կառույց ունենալն է, որտեղ մարտունեցիները որպես աճող, զարգացող օրգանիզմ պետք է իրենց համար ծառայություն ստանա Մարտունիում, ոչ թե Երևանում։ Սա առաջի խնդիրն է, որ դրա կարիքը դուք ունեք։ Ես համոզված եմ, որ մենք առաջիկայում մեր ֆրակցիայով ամենալուրջ ուշադրությունն ենք դարձնում հատկապես հեռավոր մարզերին եւ հեռավոր բնակավայրերին, որոնք տարիների ընթացքում շատ ու շատ, ուրեմն, հեռու են մնացել մեր բոլորի աչքից եւ ունեցել են դժվարություններ։ Սիրելի բարեկամներ, չեմ փորձելու ձեզ հոգնեցնել։ Ես կարաչարկեմ ձեզ լինել դաշնակցության հետ, քվյարկել դաշնակցության համար եւ պահանջել դաշնակցունից։ Դաշնակցությունը եզակի քաղաքական ուժերից մեկն է, որը պարտականություն կատարելու պարագայում միշտ իրական է եղել, չի խափել, չի ստել եւ չի փախել իր ընտրողից։ Դժբախտաբար մեր ժողովուրդը ընտրությունների է գնում այլ սկզբունքներով, այլ դրամաբանությամբ եւ դրանից հետո դժգոհում իր երկրից, իր պետությունից, իր կառավարությունից եւ ազգային ժողովից։ Ես կուզենամ, որ դուք ճիշտ ընտրություն անեք, ընտրեք դաշնակցությանը եւ մեծագույնս պահանջներ դնեք այդ քաղաքական ուժի առջեւ եւ մենք պարտավոր ենք լինելու իրականացնել այդ։ Շնորհակալություն եմ ցանկանում բոլորիդ, շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ եւ ցանկանում ենք, որ մենք միասին Հայաստանում զարգացման տեսակետից նոր էջ բացենք մեր երկրի պատմության մեջ։ Շնորհակալ եմ։